ազգային ցանկացած հաջողության կամ դժբախտության հիմքը պատճառները տեսնում եմ ազգի ինքնաճանաչողության մակարդակի մեջ, որքան որ ազգը ավելի ինքնաճանաչ է և դրա հետ կապված նաև հայերն աճանաչ, իր հաջողությունները անխուսափելի են, ինքը կտոնի իր հաջողությունները, բայց երբ որ լղոզվում է ինքնությունը, մարդը իր պարտականությունները, իր պարտքերը չի գիտակցում, տերը չի այլևս, և հազար ճանապարհների մեջ չի իմանում, որ ճանապարհով առաջ շարժվի, բնականաբար այդ իրավիճակում արդեն մարդը կամ լայն հաշվով ազգը չի կարող լավ արդյունքներ ունենալ, չի կարող։ Ես գտնում եմ, որ այն ամենը ինչ որ կարող է նպաստի, որ մենք լինենք ավելի հայրենաճանաչ ու ինքնաճանաչ, այդ գործոնները պետք է խթանել, որպես մեր ազգը ավելի ազգային նկարագիր ունենա, խտանա այդ նկարագիրը, դա մեզ շատ կօգնի։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են և նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր և իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը և ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։